Բարև բոլորին, դուք գտնվում եք Անգրիակ YouTube-յան ալիքում եւ այսօր մենք գնալու ենք մեր բիզնեսի փողերը հավաքենք։ Ինչ ա տալի մեզ բիզնեսը, որ մենք սաղ օրը սենց մեր կապտերը խաղում ենք, կրում ենք ու ինչ օգուտ ա տալի այդ ամեն ինչը մեր ֆամին։ Հիմա ձեզ բացատրեմ։ Բիզնեսից տալիս ա փող, այսինքն այդ բիզնեսում ինչքան որ առևտուր ա լինում, ինչ ա լինում, այդից տոկոս ա գալի մեզ, որովհետեւ մենք այդ բիզնեսները կռիշավատ ենք անում, կարելի ա ասել։ Ու դրա հաշվին մենք փող ենք աշխատում։ Հիմա ձեզ ցույց տամ, մենք քանի բիզնես ունենք այս սերվերում, որտեղ եկը գնում են այդ կապտերը, խաղում են, կրում են, որ մենք կարանանք այդտեղից փող աշխատենք ու մեր սիմյայի համար լիքը լավ բաներ անենք։ Ուրեմն մենք այս սերվերում խաղում ենք արդեն 4 շաբաթ երևի կլինի արդեն ու ունենք այս սերվերում, հենց ասեմ, քանի հատ բիզնես։ 48 հատ, ընդհանուր 224-ը, նայեք, էսի սաղ մենք ենք, Արզամաս ենք մտել, սենց, в общем, մատարիկները վերևն են, ներքևն էլ ռուսական ֆամերն են, բայց հեսա էս վերևից պրծնենք, նոր կանցնենք ներքևը, սաղ կվեկալենք։ Հետո հիմա ձեզ ցույց տամ, թե մեր բիզնեսներից ինչքան փող ա մեզ գալի։ Այսօր տղեկը հավաքել են, բայց հիմա ինչքան որ մնացել ա, այդքանը ձեզ ցույց կտամ ու այդքանը կգնանք մի հատ բոլորով, այդ փողերը կհավաքենք, ցույց կտամ, թե այդ փողը ոնց եք սարքում փող, սիմյայի համար ծախսելու փող։ Այդ ամեն ինչը այս վիդեոյում ձեզ ցույց կտամ։ Ու հիշացնեմ, որ մենք խաղում ենք Radmir KRMP 9-րդ սերվերում, եթե դու էլ ես ուզում միանաս մեզ, գալիս ես 9-րդ սերվեր, անունիդ վերջում դնում ես Angry, գրում ես hack պրոմո կոդը ու միանում ես մեր ֆամին։ Հիմա նայեք, ստեղ մտնում եք имущество, հետո բիզնեսի, նայեք, հեսա 45 հատ բիզնես ա ստե ցույց տալի, մնացածը տարածքներ ա զուտ, ընդ 48 հատ էր ոնց որ, այն 3 հատը պրոստը զուտ տարածք ա։ Նայեք, այս բիզնեսում հիմա հավաքվել ա доступно денег на крышу, ստե հավաքվել ա 161 հազար, այս մյուսը 137 հազար, ստե 130 հազար, 118 հազար, в общем, լավ փող ա գալի։ Եթե այդ կարևոր բիզնեսները կարանաք վերցնեք, ուրեմն դուք կարաք մի օրվա մեջ, չգիտեմ, даже 2, даже 3 միլիոն, եթե սաղ սերվերի բիզնեսները վեկալեք, 3 միլիոնից ավել փող կարաք դուք օրվա մեջ աշխատեք։ Իսկ հիմա գնում ենք պրոստը բիզնեսի փողերը հավաքենք ու այդ փողը ոնց որ հավաքում ես, պետք է մի հատ էլ տանես, սարքես իրան իսկական փող, ջոգիկ։ Գնացինք մեր բիզնեսի փողերը հավաքելու։ Всё, տղեկ, էդ մենք բիզնեսի փողերը հավաքելու։ Ստե մի անգամից իմ ավտոն լուչը ես վերցնեմ, աղբեր ջան։ Ու պոկվում ենք առաջինը STO-ից, որովհետև STO-ում ամենաշատն ա փող տալի, բայց որ STO-ն էր, ոնց որ Արզամասի։ Հա, Արզամասն էլ հենց կեթանք։ Ստեից մի անգամից հեսա պոկվում ենք ճանապարհ, այսենց։ Ստեից ու գնում ենք մի անգամից դեպի STO։ Այս, դե մի քիչ ԴՏՊ եղավ, բայց բան չկա, շարժվանք։ Այս վիդեոն ավելի շատ ուսուցողական վիդեո է, էլի, թե ոնց կարող եք ձեր լավ կրակելու շնորհիվ ունենաք փող, աշխատեք փող։ Այս վիդեոյում էդ եմ ցույց տալի, որտեղ լիքը մարդիկ կան, չգիտեն, որ կապտերից կարող ես լավ փող աշխատես։ Մենք գրեթե հասնում ենք արդեն STO։ Նկատել եք, միշտ լիքը մարդ կա ու այդ մարդիկ սաղ օրը որ այդտեղ գործեր են անում, այդ գործերից մեզ փայ ա մնում, էլի, դրա համար այդտեղ շատ ա փող հավաքվում։ Ամենակարևոր բիզնեսներից մեկն ա։ Մտնում ենք ներս, այսենց, սիրուն։ Մտանք ներս, գնում ենք մեր վիրուշկեքը հավաքելու, հենց աստե դոլարը նկարած, այստեղ գալի կանգնում ենք, забрать վիրուշկը, նայեք, 95 հազար մենակ ստեից։ Всё, էսի տանում ենք ու գցում ենք սկլադ։ Ավելի ճիշտ բագաժնիկ ենք գցում, հենա, Սևոն էլ վերցրեց արդեն, ահա, ասում է բագաժնիկը բացի հաստատ։ Ես ատեից 90 քանի հազար հավաքեցի, չէ՞։ Նայեք, Սևոն ստեից 137 հազար արդեն հավաքել։ Всё, անցանք մյուսին։ Հիմա տենանք ինչքան կա, ստեից կհավաքենք ու սենց հավաքելով կշարժվենք դեպի ֆամ ու ցույց կտամ, թե ոնց ենք այդ փողը սարքելու իսկական փող։ Так, имущество, բիզնեսի, ուստե կարում ես դու արդեն նշես իրան։ Էսի STO Նիժեգարոցք, նայեք, ստեղ էլ ա, ստեղ էլ 161 հազարը հավաքվել։ Ստեից մի անգամից շարժվում ենք Նիժեգարոց, ասում ենք, այդտեղից էլ ենք փող վերցնում ու դուք տեսեք պրոստը ինչքան հեշտ ա, եթե ունես բիզնեսներ, փող հավաքելը։ Էսի դուք հաշվի առեք նաև այն փաստը, որ տղեկ այսօր մի ռես արդեն բոլոր փողերը հավաքել են։ Այսինքն առավոտ որ իրանք հավաքել են, ինչև իրիկուն, ես այս վիդեոն երեկոյան եմ նկարում, էլի։ Արդեն տեսաք ինչքան փող ա հավաքվել։ Հա, մեկ էլ կազինոն, որ կազինոն կարանանք կրենք, վերցնենք մեզ, կազինոյից էլ ահա որ շատ ա փող գալի։ Էսի ստեի փողն ա արդեն, նայեք։ Ստեի վիրուշկեն հեսա վերցնում ենք, ահա, забрать վիրուշկու։ 161 հազար, նայեք։ Էսի գցում ենք բագաժնիկ, շարժվում ենք։ Մյուսը, որտեղ։ Ստե պետք է լինի։ Հեսա, всё։ 77 հազար է ստեղ էր։ Նայեք ինչքան լավ բան ա էս բիզնեսները ունենալը։ Քանի րոպե տևեց։ Ընդամենը մի քանի րոպեվա ընթացքում նայեք մենք ինչքան փող հավաքեցինք։ 95, 161, 77, 137։ Համարյա կես միլիոն փող էլի։ Շարժվում ենք միանգամից մեր ասաբնյակ։ Ու այդ մեշոկները սարքում ենք փող։ Մեր ասաբնյակը, ժողովուրդ, Բարվիխայի ասաբնյակն էր, քանի որ ռուսները ահա որ շատ պատրաստված եկան մեր դեմ խաղացին ու այդ ասաբնյակը մեր ձեռից վերցրին։ Մենք էլ դե սերվերում նոր ենք, հələ որ տուն չունենք։ Մատարիկները փոխանցեցին այսօր բազապելա ասաբնյակը մեզ, որ սկլադ ունենանք գոնե, էլի, որտեվ մեր մոտ ահա որ շատ են խաղացողները, մեծ մեծ սկլադ ա պետք, էլի, դրա համար особняկ-ը այսօր պերեկի դարինք մեր վրա, որ տղեքը կարանան գոնե յոլա եթան, ինչև տան հարցը լուծեն։ Բայց դե նենց ա միշտ էլ особняկ վերցնելու ենք, դրա համար հիմա տենց շատ մտահոգված չեմ, որ տուն առնեմ, էլի։ Գիշերվա ժամը 11-ն ա, 11-ից 20 ա, ու խոսքի պամի չաթը գմփում ա արդեն, մեռա ասելով մի գրեք տղեքին։ Всё, հիմա ես ձեզ ցույց եմ տալի, թե էսի ոնց ենք մենք սարքում փող։ Նայ, գալիս ենք, ստեղ կանգնում ենք, ստեղ կայնում ենք, այս փողը սենց վերցնում ենք մոտը, մտնում ենք ներս, գնում ենք ստե, 87 000 էր, դարձավ 249 000։ Вы доставали на склад 161 000։ Հիմա հասկացաք, թե ոնց կարող եք կապտերի փողը, այն որ դուք ստանաք ու ունենաք լիքը փող մի օրվա մեջ։ Դրա համար վիզ դրած կապտերը վերցնում եք, կապտերի փողերը հավաքում եք, այն որ կարող է մի քանի օրվա մեջ այնքան փող հավաքեք, դու ֆամի տուն էլ առնեք, թազա ավտոներ առնեք։ Так что կապտերը պարտադիր խաղացեք, կապտերը շատ համ հետաքրքիր է, համ էլ լավ փող ա տալի։ Այն որ եթե աշխատում եք բան սենց ժամերով, սենց, չգիտեմ, մի բանը սենց հազար անգամ անում ես, որ չգիտեմ, մտեից ինչ որ մի հատ կարևոր բան տա, որ դու դա ծախես, դե այդ ամեն ինչը դու հաստատ գիտես, որ լինելու է։ Այսինքն փողը հաստատ հավաքվելու է ու այդ փողը կարաս վերցնես, սարքես սովորական փող, որ դու քո համար համ տուն առնես, համ ավտո առնես ու տենց լիքը բաներ։ В общем, մեռնեմ ձեզ, մեր վիդեոն այսքանն էր, այս վիդեոն թող լինի զուտ ուսուցողական, լիքը մարդիկ կարող է տեղյակ չեն, թե կապտերից ոնց են փող ստանում։ Այս վիդեոյով դուք տեղեկացաք, թե ոնց եք կարող կապտերից փող ստանաք։ Մեր վիդեոն այսքանն էր, պարտադիր մի հատ լայքերը դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին ու գալիս եք 9-րդ սերվեր, միանում եք մեր ֆամին։ Կսպասեմ բոլորիդ, пока-пока։